ուղակը սեղմում է, տեսնում ենք նաև բանակի հետ առնչություն ունեցող ճանապարհ անցած մարդկանց նկատմամբ այսպիսի գործողություններ են իրականացվում, ինչ կարող եք այս առումով ասել։ Այս գործողությունները, որ իրականացվում են, նոր չի իրականացվում, դեռևս 18 թվականից սկսվել այս գործողությունները, իհարկե եղել են զինվորականներ, որոնք ունեցել են եւ լուրջ գիտելիքներ եւ փորձություն եւ բնականաբար անցած բավական լուրջ ուղի, որոնց նկատմամբ է հիմնականում այդ դրսևորումները։ Մի մասը դրանցից կարողացավ ինչ որ ժամանակ դիմակայել, ունենալով ավելի բարձր գաղափարներ, ավելի հեռանկարային նպատակներ, դա կապված երկրի պետության պետականության պահպանման եւ իհարկե այն գործը, որ իրենք իրականացնում էին անվտանգային առումով, դա կազմակերպել եւ իրականացնելու հետ։ Իմասը ավելի, այսպես ասեմ, համբերության, իմադրողականության տեսակետից ավելի քիչ կարողացան համակերպել այդ իրավիճակին, իսկ այն մասը, որը ի սկզբանե տրամադրված էր մինչև վերջ անվտանգային համակարգում դնել եւ իրականացնել իր արժեք դրված քննիները եւ լավագույնս իրականացնել, որոնց նկատմամբ ուղղակի առումով ինչ որ ծառայության քննիների կատարման, իրենց վերադրած պարտականությունների պահով չկարողացան որևէ խազ կամ կեղտ կամ ինչ որ ձեւով կտնելու տարբերակներ գտնել, ուղղակի հեռացրեցին եւ դրա դրսևորումների շարունակությունը, բացի հեռացնելուց կամ մեկուսացնելուց, կայանում է նաև այսպիսի քայլերը, որ բացի այն, որ կապված է իրենց ֆունկցիոնալ պարտականությունների կամ այն խնդիրների հետ, որոնք իրենք պետք է իրականացնեին կամ կարող են իրականացնեին հետագայում դրա վրա բացական ազդեցություն չունենալու, ընդհանրապես փորձում են այդ առումով մեկուսացնել։ Դա կլինի կալանք, դա կլինի ինչ-որ ճնշման լծակներ գտնել, դա կլինի ինչ-որ ձևով մեկուսացնել կամ հաբեկչություն, նույնիսկ դրսևորել, արդեն տարբեր մարդկանց նկատմամբ այդ դրսևորումները տարբեր ձևերով է իրականացվում, ցավոք սրտի այս պահին դիմակայելու կամ ինչ-որ լուրջ բանով հակադարձելու ձևեր դեռևս չի եղել։ Դեռևս, իսկ երբ կլինի, չեմ կարող ասել։ Ինչո՞վ է պայմանավորված։ Ընդհանրապես, երբ դուք հարցը տալիս եք, իսկ երբ կլինի, մոտավոր հարցի պատասխանը դուք ինքներդ էլ չէ պետք իմանալ։ Այ մեր շրջապատում ուսումնասիրություններ են կանում կամ ուղղակի շփումների մեջ են գտնվում տարբեր կատեգորիայի տարբեր տեսակի մարդկանց հետ։ Կարծես թե ում հետ շփման մեջ ես գտնվում, դեմ են, բողոքում են, դժգոհություններ եւ այլն, բայց այդ երբ լինելու կամ երբ անելու հարցը առաջ է գալը, բոլորը հայտնում են, չգիտես, դիտորդի կամ ատերասերի ավելի ճիշտ, որ շատ սիրում են կողքից նայել, ինչ-որ մեկնաբանություններ անել, կարգավիճակը։ Երբ լինելը կապված է, որ այն մարդիկ, ովքեր որ չեն համակերպում, չեն ընդունում, չեն ցանկանում, որ այս վիճակը շարունակվի, համախմբվի, համախմբվեն եւ կազմակերպած ձևով այն ինչը, որ ընդունելի չի, դրա դեմ քայլեր անում, օրինական քայլերով դրա դեմը առնում, իսկ կոնկրետ երկրակրիվի չգիտեմ։ Կարելի է վերջերս ադրբեջանցիներ խուժեցին տեղ, գյուղ օկուպացրեցին տարածքներ եւ մենք իմացանք, որ այնտեղ բանակը չէր դիմադրել, ավելին ընդհանրապես բանակ չէր եղել։ Դուք այս քաղաքականությունը ինչպես եք գնահատում եւ ընդհանրապես ինչ պետք է անել նման իրավիճակներում։ Բնականաբար շատ վատ եմ գնահատում այդ այն, որ զինվաճուժերին խնդիր դրված չի կամ խնդիր դրված է այն մակարդակով կամ այն կարգի, որը իզորու չի իրականացնել։ Շատ վատ եմ գնահատում։ Կամայական կարգի հրամանատար, սկսած ջոկի հրամանատարից, հասկանում է, որ իր ենթակային խնդիր կարող է առաջադրել այն ձևի, այն տրամաբանության մեջ, որը իզորու լինեն կատարել։ Եթե խնդիր առաջադրված եղել է եւ իզորու չեն եղել կատարել, դա խնդիր առաջադրողի խնդիր, պրոբլեմն է։ Եթե խնդիր առաջադրված չի եղել, իսկ այդ առաջադրողը ով էր եւ ինչու չի առաջադրել, որտեղից էր սկսվում այդ
չառաջադրելու թելը եւ ինչու տեղի չունեցա։ Սա են հարցերը, ես չգիտեմ, խնդիր չի առաջադրվել, թե առաջադրվել է ու չեն կատարել։ Եվ նման դեպքերում ինչ պետք է անել, այսինքն ուժով հայտ կշպրտել ադրբեջանցիներին ցանկացած նման դեպքում։ Բնականաբար լուծման տարբերակներից մեկն էլ դա իհարկե կա քաղաքական լուծումներ, դիվանագիտական մոտեցումներ, որոնց կիրառումը պարտադիր պահանջ է, եւ երբեւե որևէ մեկը առավել եւս զինվորական միանգամից չի գնում այն քայլին, որ բախման կտանի կամ լարվածության մեծացման, այլ չեմ ասում լայնամասշտաբ պատերազմի։ Եթե այդ տարբերակները չեն աշխատում եւ կա խնդիր, որ սա մեր տարածքն է կամ մեզ վստահված պատասխանատվության տեղամասն է, որի համար ես կյանքով պատասխանատվություն եմ կրում, ուրեմն պետք է դրան էլ գնանք։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի անվտանգության հանձնաժողովի նախագահը, գիտեք, խոսել է քննիչ հանձնաժողովի վերաբերյալ, ասել է, որ վաղ թե ուշ դուքել եք այնտեղ գնալու, եւ Օնիկ Գասպարյանը գնացել է, իշխանություններն ասում են, ասել է, այն ինչ պետք է, ինչ կարող եք այս առումով ասել։ Ճիշտ ասած, Օնիկ Գասպարյանի գնալու կայացրած որոշման, այնտեղ ինչ է խոսացել, ինչի համար է խոսացել, ես բավական ծավալուն այդ թեմայով հարցազրույց տվել եմ մեկնաբանություններով, իմ պատկերացումներով։ Նաև բազում անգամներ ես հիմնավորել եմ, որ ին չգնալու պատճառը։ Նորից կարող եմ կրկնել, ես այդ հանձնաժողովի նկատմամբ վստահություն չունեմ։ Վստահություն չունեմ ոչ թե չէ, իրենք ասել են, որ Տիրան Խաչատրյանը վախենում է մեզ հետ հանդիպելուց։ Ես էլ ասել եմ, որ ես իրանց պատկերական, իրանց չափորոշիչներով գնահատվող կամ չափվող հանձնավորություն չեմ։ Եթե իրանք ունեն լուրջ վախեր կամ ինչ-որ մեկի հետ հանդիպելուց, չգիտեմ, հատուկ ներքնազգեստ են հակնում եւ այլ, ես այդպիսի բան չունեմ։ Եթե ուզում են ինձ հետ հանդիպել կամայական տեղ, իրաց թելադրած նույնիսկ ուզած պայմաններով պատրաստ եմ հանդիպելու, ուզում են նորից եմ կրկնում, մենակ ուզում են իրանք բոլորով, ես մենակ ոնց կուզեն, եթե դա կբնորոշի իմ վախենալ կամ չվախենալ։ Բայց այդ հանձնաժողովին իմ մասնակցությունը անիմաստ երևույթ եմ համարում, գոնե ժամանակ վատնելու տեսակետից։ Գասպարյանը լեգիտիմացնում է ստեղության այդ հանձնաժողովը, որտեվ անընդհատ խոսում են այն մասին, որ տեսեք, Օնիկ Գասպարյանը եկել է, ափսոս, որ ժամանակին քաղաքականության մեջ էր խառնվել, իշխանության ասասներն եմ դες փոխած։ Գիտեք, այդ հարցերի պատասխանը Օնիկ Գասպարյանը ինքն էլ կարող է տալ։ Ես իր հետ այս թեմայով զրուցել եմ, իր դրդապատճառները բոլորովին այլ են եղել, շատ հարցեր կա, որ մեր զրույցից հետո ճշտվել են, բաներ կա, որ ճիշտ չի պատկերացրել, բաներ կա, որ ուզեցել է, որ լավ լինի, այսինքն այն ինչ որ արվել է իրականում ճիշտ պատկերացում ունենա, բայց վերջին հաշվում պետք է հասկանանք, այդ հանձնաժողովը այն ինչ որ այնտեղ ասում է, դա կտեսաձայնագրվի, թե ուղղակի կձայնագրվի, որևէ տեղ դրանք չեն հանրայնացվում, եւ այդ ասած կամ չասածը ոչ մի առումով, առավել եւս, երբ այնտեղ հավաքված է մի թիմ, որը ինքն է շատ բաներում մեղավոր, չեմ կարծում, թե դուրս կգան եւ կբարձրաձայնեն իրանց մեղքը կամ իրանց չարածը կամ առավել եւս հանցագործությունները։ Ասում եք դրդապատճառներն այլ են եղել, որոշ դրդապատճառներ կներկայացնեք, կփածեք փակը ձեր հարցը, ձեր զրույցից։ Դուք ուշադիր չէիք, ես ասեցի, ուզեց ավելի մանրամասն, դուք տեղյակ եք, որ առաջի հանդիպմանը ավելի քան 6 ժամ որ տևել է, ներկայացվել է ընդհանուր իրողություններ, երևույթներ, երկրորդը, որ նույնպես շատ երկար է եղել, ես այդ 10-ից ավելի ժամ տևողությունը հիմա կարճ բաց է, ասեցի ուղղակի դուք, եւ ճորթը պետք է իմանա, որ ցանկացել է ընդամենը Օնիկ Գասպարյանը, որ որոշ մանրամասներ, որոնք շատերը չգիտեն կամ չեն պատկերացնում կամ իրենց ուղակի զբաղեցրած դիրքից ու պաշտոնից իրոր ու ի վիճակի էլ չէին տիրապետելու,
Ո՞նե այնտեղ։ Իսկանդերի օգտագործման ինչ պլան է եղել, որովհետև Իսկանդերի օգտագործման պլանի մասին էր խոսում, ուզում եմ առանց մեջ բերեմ, ասում էր խայտառակ պլան է եղել Իսկանդերի օգտագործման։ Հարցերից մեկն էլ իմ չգնալու։ Նա է, որ այդ հանձնաժողովում հավաքված են ոչ մասնագետ մարդիկ, նախ նա չի ասել պլան, ասել է ծրագիր։ Կամ ամենա, չգիտեմ, զինվորականությունից քիչ թե շատ հասկացող մարդը գիտի, որ կիրառման կամ օգտագործման ծրագիր հասկացողություն գոյություն չունի։ Իսկ ինչ վերաբերում է խայտառակ այդ ծրագիր կամ պլան կոչվածին, ինքը ընդհանրապես դրան չի տիրապետում։ Եվ նորից եմ կրկնում, իմ չգնալու պատճառներից մեկն էլ հանդիսանում է, որ այդ հանձնաժողովում հավաքված են կոնկրետ զինվորական գործից անտեղյակ ոչ մասնագետ մարդիկ։ Ես գնալու եմ այնտեղ սկսեմ, չգիտեմ, նախազորակոչային տարիքի զինվորական պատրաստության դասընթացներից ու գամ հարցնեմ ակադեմիական դասընթացների, սովորացնեմ, որը ինչ է, ինչպես պետք է լինի, և հետո ինչպես պետք է դրա համար պատասխանատվություն կրողները ինչ անեին կամ հենց իրականացնողը ինչ պետք է իրականացնեի, դա չի լինում։ Մարդիկ պետք է բանից տեղյակ լինեն, որ իմանաս ինչի մասին ես խոսում։ Եթե հիմա ես ձեր հետ խոսեմ, չգիտեմ, լուրջ ֆիզիկայից կամ մաթեմատիկայից, զարմացած կնայեք, չէ՞ ինձ վրա։ Նույն բանը այնտեղ է տիրակ։ Անդր Հակոբյանը դասալքությունից է խոսում, քանի որ այդ ժամանակահատվածում դուք գլխավոր շտաբում եք եղել, դասալքության մասով ի՞նչ կարող եք ասել, ի՞նչ պատկեր ունեք, չնայած, այո, չնայած իրավապանները չեն կարողանում հիմնավորումներ գտնել Անդր Հակոբյանի ասացմերին։ Դուք ձեր հարցին պատասխանեցիք։ Եթե չկա իրավապահների հիմնավորումներ, ես բազմաթիվ դեպքեր անձամբ ինքս մեջն եմ եղել այդ դասալոկությունների, բայց դրանցով ով է զբաղվել, ինչ է զբաղվել և զբաղվել են արդյոք, դա բոլորովին այլ խնդիր է։ Բայց 11,000 դեպքի ականատես եղել եք։ Իսկ ինչպես եք պատկերացնում, ես հատուկ ինչ որ սարքեր ունեի դրած, որոնցով պետք է վերահսկեի։ Աննա Հակոբյանը պիտի այդ մասին խոսի։ Անա Հակոբյանը պիտի նաև արտ երկրում պաշտպանության նախարարների հանդիպի։ Իդեպ Ալիևից հետո է արել այդ հայտարարությունը, Ալիևի հայտարարությունից հետո։ Ես դրանց շատ լավ տեղյակ եմ։ Իրեն հարգող ազնվորությունը, եթե ես բժիշկ չեմ, ես բժշկությունից չպետք է խոսեմ, եթե ես քաղաքական գործիչ չեմ, ես այդ քաղաքական երևույթների մեջ իմ վերաբերմունքը կամ դրսևորումները չպետք է ունենամ։ Մարդը, եթե ունի փոքր բարոյականություն, այն հարցերը, որ իրեն չեմ վերաբերում, քիթը չպետք է խոսի դրա մեջ։ Հակառակ դեպքում դա իմ մակարդակի խնդիր չէ։ Միտում չի եղել, իրականում եղել մասայական դասալուկություն։ Եղել են սկսած պետության վարած քաղաքականությունից, որ համապատասխան քայլեր, հետո ուղղությամբ չի իրականացվել։ Դա զինված ուժերի խնդիրը չի եղել։